Արժեքների տարբերություն։ Կարապետյանների մոտ բարեգործություն է, Փաշինյանի եւ նրա թիմի մոտ ճոխ ապրելու ցանկություն։ Ասել է, թե պետական բյուջեից միլիոնավոր պարգևավճարներ սեփական գրպանին։ Մեկը տալիս է ու ստեղծում, մյուսը վերցնում ու վայելում։ Ես ամսական, եթե չեմ սխալվում, 1.5 միլիոն դրամի չափով վարձատրության ավելացում եմ ունեցել։ 6-ից 7 միլիոնի կարգի սա աշխատանքի դիմաց ես համարում եմ որպես վարձատրություն։ Կարեն Կարապետյանը տարիներ շարունակ աշխատելով պետական համակարգում երբեք աշխատավարձ չի ստացել։ Այն ուղղել է մանկատների սաներին եւ շրջանավարտներին։ Հանրապետության բոլոր մանկատների յուրաքանչյուր շրջանավարտ ամեն տարի ստացել է 300,000 դրամ։ Նրանց համար բացված հատուկ հաշիվներին փոխանցվել է Կարեն Կարապետյանի ողջ աշխատավարձը։ Մնացած գումարը համալրվել է դարձյալ Կարապետյանների կողմից։ Երբ որ մենք մանկատնից դուրս են գալու, մեզ ինչ-որ բանով օժանդակել է ինչ-որ օգուտ կտար ու շատ շնորհակալ են կազմակերպիչներից։ Բարերարները շարունակական կապի մեջ են շրջանավարտների հետ, հետևելով նրանց կարիքներին եւ խնդիրներին։ Այս նախաձեռնությունը եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ մենք մենակ ու անտեսված չենք մեր կյանքի ամենակարևոր փուլում, ասում են Կարապետյանների ուշադրության կենտրոնում հայտնված երիտասարդները։ Ռադիոտեխնիկ եմ ուզում սովորեմ, կներդրեմ ուսման վարձի ուսման համար։ Մանկատուն ավարտելով այդ օգնություն է ինձ նոր կյանք սկսելու համար։ Բարեգործությունն այս դեպքում ոչ միայն աջակցություն է, այլև հոգատարություն, ջերմություն ու վստահություն, հավատ ապագայի հանդեպ, ինչի կարիք ամենաշատն ունեն մանկատանը մեծացած երեխաները։